Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը շնորհավորական ուղերձ է եղել Նիկոլ Փաշինյանին վարչապետի պաշտոնում նշանակվելու կապակցությամբ։ Ուղերձում մասնավորապես ասված է. Մեջբերում եմ։ Միացյալ Նահանգներն աջակցում է բարգավաճ ժողովրդավարական և հարևանների հետ խաղաղ գոյակցող Հայաստանին։ Միասին մենք կարող ենք առաջընթաց արձանագրել մեր երկրների միջև առևտրատնտեսական կապերի խորացման, համաշխարհային անվտանգության ամրապնդման և կոռուպցիայի դեմ պայքարի գործում։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորումը կնպաստի այդ ջանքերին։ Մեջբերման ավարտը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի, ինչպես նաև երկու երկրների արտգործնախարարների միջև Մինսկի խմբի համանախագահների հովանու ներքո տեղի ունեցած հանդիպումները դրական ազդակ են հաղորդում Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորմանը։ Այս մասին ասվում է Եվրամիության դիվանագիտության ղեկավարի խոսնակ Մայա Կոսյանչիչի հայտարարության մեջ։ Մեջբերում եմ։ Եվրամիությունն անհամբերությամբ սպասում է բանակցությունների արդյունքների, ներառյալ երկրների արտգործնախարարների ժողովուրդների խաղաղության նախապատրաստելու համար կոնկրետ միջոցներ ձեռնարկելու անհրաժեշտության մասին վերջերս ձեռք բերված համաձայնության ամբողջական իրականացմանը, ինչպես նաև բանակցությունների նոր լիցք հաղորդելու ուղղված քայլերին։ Մեջբերման ավարտը։ Հայտարարության համաձայն բոլոր կողմերը կշահեն երկարաժամկետ խաղաղության հաստատումից, ինչը կօգնի հարավային Կովկասի տարածաշրջանին գործի դնել իր ամբողջ ներուժը։ Վարչապետի Facebook-յան live նուրվագծեց Փաշինյանական կաբինետի մոտավոր պատկերը։ Նիկոլ Փաշինյանը պարզաբանեց ամենաքննարկվող մի քանի հարց նախպետական համակարգի օպտիմալացման մասին։ Դրա նպատակներից մեկը պատշաճ աշխատավարձ ապահովելն է, բայց դա վարչապետի ձևակերպմամբ չի նշանակում, որ օպտիմալացումը փոխ խնայելու համար է։ Նախարարություններում, որտեղ կա բաժնի պետ և բաժնի պետի տեղակալ, բայց աշխատող չկա։ Բաժնի պետի աշխատավարձը ավելի բարձր է, տեղակալի աշխատավարձը ավելի բարձր, բայց սրանից բխում են նաև ավելյալ ծախսեր և իհարկե անարդյունավետություն, որովհետև պարզվում է, որ ղեկավարողներն ավելի շատ են, քան աշխատողները։ Կառավարության կառուցվածքը փոխելու գլխավոր նպատակն այն է, որ երկու գերատեսչություն նույն գործառույթը չիրականացնեն։ Որոշ նախարարությունների միավորման պատճառը դա է։ Նիկոլ Փաշինյանի պարզաբանմամբ գյուղատնտեսությունն ու տնտեսական զարգացման նախարարությունները միավորում են, որովհետև երկուսն էլ զբաղվում են արտահանման կազմակերպմամբ։ Ամենաքննարկվող մյուս հարցը մշակույթի միավորումն է կրթության հետ։ Մշակույթը ունի գործնական նշանակություն։ Մշակույթը խնդիր ունի երկրում մարդկանց, քաղաքացիների կրթական ցենզը բարձրացնելու, և հետևաբար մշակույթի գործառույթը ֆունկցիա նախ և առաջ կրթական է։ Սա իդեպ տեսակետ է, որ ոչ բոլորն են գիսում։ Սփյուռքի նախարարությունը փակելու մասին խոսելիս Նիկոլ Փաշինյանը նշեց, որ Սփյուռքի հետ հարաբերությունները պետք է համակարգի վարչապետի աշխատակազմը։ Տարբերակներից մեկն այն է, որ վարչապետի հատուկ հանձնարարություններով դեսպանը Սփյուռքի հետ հարաբերությունների գծով, որը կլինի եզակի պաշտոնյա, կզբաղվի ահա Սփյուռքի հետ տարվող աշխատանքների համակարգմամբ, որը վարչապետի անունից լիազորված կլինի համակարգել բոլոր նախարարությունների և պետական ուղղ, ոչ թե համակարգել, այլ ինֆորմացիան ի վերջո բերել կուտակել վարչապետի աշխատակազմում և վարչապետին դիմել, օգնել, որպեսզի վարչապետը կարողանա այդ աշխատանքները, Սփյուռքի հետ տարվող աշխատանքները լիարժեք համակարգել։ Հայաստանի Սահմանադրության համաձայն վարչապետը նշանակվելուց հետո հնգորյա ժամկետում Հանրապետության նախագահին է առաջարկում փոխվարչապետերի ու նախարարների թեկնածուներին։ Այսօր լրացավ հնգորյա ժամկետը և կառավարությունը ձևավորված է։ Նշենք, որ Հայաստանի օրենսդրության համաձայն, եթե կառավարության 2/3 նշանակվում է, ապա կառավարությունը համարվում է ձևավորված։ Այսպես, այսօր Հայաստանի վարչապետի առաջարկությամբ և Հայաստանի նախագահի հրամանագրերով Արտակ Զենյալյանը նշանակվել է արդարադատության նախարար, Արսեն Թորոսյանը առողջապահության
պահպանության նախարար, Էրիկ Գրիգորյանը բնապահպանության նախարար, Դավիթ Տոնոյանը պաշտպանության նախարար, Զարուհի Բաթոյանը աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար, Զոհրաբ Մնացականյանը արտաքին գործերի նախարար, Ատոմ Ջանջուղազյանը ֆինանսների նախարար, Ֆելիքս Ցոլակյանը արտակարգ իրավիճակների նախարար, Հակոբ Արշակյանը տրանսպորտի, կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարար, Տիգրան Խաչատրյանը տնտեսական զարգացման և ներդրումների նախարար, Արայիկ Հարությունյանը կրթության գիտության նախարար, Սուրեն Պապիկյանը տարածքային կառավարման և զարգացման նախարար։ Ավելի վաղ Տիգրան Ավինյանը և Մհեր Գրիգորյանը նշանակվել էին փոխվարչապետերի պաշտոնում։ Ինչ վերաբերում է Սփյուռքի մշակույթի, սպորտի և երիտասարդության հարցերի նախարարություններին, ապա դրանք օպտիմալացվելու են։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր Facebook-յան էջի ուղիղ եթերում հայտարարեց, որ Սփյուռքի հետ հարաբերությունները համակարգելու է վարչապետի աշխատակազմը։ Մեկ տարի առաջ ներկայիս կառավարության և խորհրդարանական կազմի մեծ մասը ելքդաշինքի ներքո երթեր ու հանրահավաքներ սկսեցին թանկացումների դեմ։ Անցած մեկ տարում բազում իրադարձություններ տեղի ունեցան, իսկ որ ամենակարևորն է, տեղի ունեցավ Թավշյա հեղափոխությունը։ Սրանք կադրեր են նախորդ տարեսկզբին իրականացված հանրահավաքներից մեկից։ Խոշոր հրդեհ Մարմարաշեն գյուղի Երևանյան խճուղու թիվ 35 տան տանիքում կրակը մի քանի ժամվա մեջ բազմանդամ ընտանիքի տունը վերածել է մոխրակույտի։ Վնասը կազմում է մոտ 30 միլիոն դրամ։ Ընտանիքը հուսով է Արարատի մարզպետը սատար կկանգնի։ Տանը եղել են ընտանիքի 8 անդամներ, այդ թվում 2 անչափահաս։ Շամշենի տեղեկացմամբ տուժածներ բարեբախտաբար չկան, հրդեհի պատճառները պարզվում են։ Ոստիկանական հատուկ օպերացիա Վանաձորում դիմակավորված ոստիկանների թիրախումք հերյական հեղինակություններն են եղել, 10-ից ավելի մարդ բերման է ենթարկվել, հայտնաբերվել է նաև հրասեն։ Ոստիկանական օպերացիան ղեկավարել են ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության պետ Արտակ Կարապետյանը և ոստիկանության Լոռու մարզային վարչության պետ Արամ Ղազարյանը։ Շամշյան քոմը բացառիկ կադրեր է տրամադրել Երևանում գրանցված 3-վա միջադեպից։ 3:30-ին Նաիրի Զարյան փողոց, Ազատության պողոտա հատվածում մի քանի երիտասարդիչներով Opel-ից հարձակվել են Mercedes-ի վրա, վնասել ու կրակել հեռացող մեքենայի ուղությամբ։ Ոստիկանությունից հայտնում են, որ միջադեպի պատճառը վարորդների միմյանց չզիջելն է կամ բերման ենթարկվածներ։ Սպիտակ քաղաքի Երևանյան խճուղու վերջնամասում բախվել են 27-ամյա Սեյրան Մխիթարյանի Opel-ը և 46-ամյա Կարեն Սարադյանի Fiat-ը։ Սարադյանն ու նրա ուղևորներ 40-ամյա Բորիս Մանուկյանը, 49-ամյա Սերժիկ Պապյանը, ինչպես նաև Opel-ի վարորդը տեղափոխվել են Սպիտակի բժշկական կենտրոն, որտեղից մի մասին տեղափոխել են Վանաձորի հիվանդանոց, մեկ հոգուել Երևանի հիվանդանոցներից մեկը։ Բախման հետևանքով Opel-ը դուրս է եկել երթևեկելի գոտուց և հայտնվել ձորում։ Երևան-Սևան ավտոճանապարհին բախվել են 27-ամյա Մելիք Հովսեփյանի Mitsubishi-ն և 54-ամյա Լիպարի Թովանիսյանի Mercedes-ը։ Mitsubishi-ի վարորդը, նրա ուղևոր 27-ամյա Սեյդա Պետրոսյանը տեղափոխվել են Աբովյան բժշկական կենտրոն, իսկ Mercedes-ի ուղևոր Վահե Ստեփանյանը Երևանի Իզմիրլյան բժշկական կենտրոն։ Ըստ նախնական տեղեկությունների, վթարի մեղավորը եղել է Mercedes-ի վարորդը, ով բախվել է կայանված Mitsubishi-ին։ Mercedes-ը անօրինական շահագործվում է Երևան-Սևան-Երևան երթուղին սպասարկելու համար։ Աննա Գրիգորյան, Գագիկ Շամշյան, Կարեն Թադևոսյան, այսօր։ Հունվարի 18-ին Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ Վալերի Օսիպյանն ընդունեց տաքսի ծառայությունների ղեկավարների, անհատ քաղաքացիների, փոխադրամիջոցների միության, հասարակական կազմակերպությունների և մեքենաներ ներգրող ընկերությունների ներկայացուցիչների։ Նրանք իրենց ուզող հարցերը ներկայացրին ոստիկանության պետին, որոնք հիմնականում վերաբերում էին տաքսիների կայանատեղիներին, մեքենաների ներմուծմանն ու մաքսաձերծմանը, օնլայն տաքսի ընկերություններին, տաքսիների ապահովագրությանը։ Նաև եղան առաջարկներ կապված Երևանի տրանսպորտային խնդրի լուծման,
ուսման, կցանումների բացառման, նաև հայրենական մեքենաշինության հետ։ Բարձրացված այն հարցերին, որոնք ոստիկանության իրավասության տակ են, ոստիկանության պետը պատասխանեց և տեղում հանձնարարեց իրավասու ծառայությունների ղեկավարներին կարճ ժամանակում լուծումներ տալ։ Իսկ ոստիկանության իրավասությունից դուրս գտնվող խնդիրներով Վալերի Օսիպյանն ուղղորդեց դիմել հասցեատերերին։ Հնչած որոշ հարցադրումներ էլ ոստիկանության պետն անձամբ կներկայացնի պատկան մարմիններին։ Զարատաքսի հերոս Կարեն Դանելյանի մոր աչքերում ուրախության արցունքներ են, որթե կորույս մայրը վերագտավ 1 տարի առաջ հայրենի սահմանները պաշտպանելիս հերոսաբար ընկած միակ արուզավակին։ Սկսեի, զիրկատա հապտի ունենամ, երկուսի անունն է Կարեն դնեմ։ Աստված նպատակը սկատարեց, միանգամից օրսա։ Եթե միանգամից ուրախացնեմ քեզի։ Բարձր ռիսկի խումբեր 40 տարեկանում ունենում էր զույգ պտուղ, չերացի, որ 40 տարեկանի ծնտաբերում, դա նում երևի իրեն հոգեվիճակից էր, որ շատ ուրախ էր ու շատ պատրաստված էր ծնտաբերության, սպասում ու սպասում էր։ Ես ավելի շիրել Փոքրիկների առողջական վիճակը գնահատվում է բավարար։ Առաջինը լույս աշխարհ եկածին մայրն անվանակոչել է հերոսի անվամբ, ասում է Կարենին նմանություն ունի, քաշով էլ ավելի ծանր է, ինչպիսին Կարենն էր թիկնեղ ու ամրակազմ։ Կարեն առաջինս ծնվավ, ճվացի Կարենս ծնվավ միանգամից, ուրախությունը, այդ հուզմունքը, տխրությունը միանգամից խառնվավ իրար մոտս։ Թե ուրախության, թե տխրության արտասունքները իրար էին խառնվել։ Չեմ պատկերացնե ինչ ուսմունք էր քովս։ Փոքրիկները դեռ հատուկ հսկողության տակ են, մայրը գալիս է գուրգուրում շոյում զավակներին, իսկ հոգում ու սրտում հավերժ զինվոր հերոս որդին է։ Կյանքս շատ դառնացավ։ Շատ, շատ ուրախ էի, Կարենիս բանակ ուղարկեցինք, զինվոր բալա ունեն, որ զինվորը ստում բտիկար, դեպքից հետո կյանքս մի անգամից փոխվավ, սաղ աշխարհ դարձավ գլխիս փուլ։ Կարեն Դանելյանը ապրիլյան պատերազմից փրկվեց, բայց դիպուկահարի կրակոցից ընկավ։ Սարատակցի 21-ամյա Կարեն Դանելյանը 6 ամսից տուն էր վերադառնալու։ Դանելյաների միակ արուզավակը զոհվեց մայիսի 20-ին պաշտպանության բանակի հյուսիսային ուղությամբ տեղակայված զորամասերից մեկի պահպանության տեղամասում, թե ինչու և ինչպես հարցերը մեկ ընդ միշտ անպատասխան կմնան։ Մայիսի կրվի օրն է նկարվել Թալիշ ուստերը, մտել էին թակստոց երեխեքին, Սնայրատն ընկել էր, Կարենս մնացել էր ողջ, զանգեց մամջանիս լավ է, իրան փրկել էր իրա կամանդիրը Դավիթյանը, բալես կսեր մամջանիս շատ բաների միջով եմ անցել, ամեն ինչ տեսել եմ գուկամ կպատմեմ, բայց ես մե բանի միջով չփրկվավ, չանցավ, ու իրա գաղտնիք իրա հետ տարավ, չպատմեց։ Կարենն ու Նարեկը ուշ կտան ծնողներին կստիպեն ապրել ու ժպտալ հանուն լուսավոր ապագայի։ Հեղինե Մանուկյան, Արթուր Մարգարյան, այսօր։ Հունվարի 13-ից 19-ն ընկած ժամանակահատվածում Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գոտում հակառակորդը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է շուրջ 180 անգամ, որի ընթացքում տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից հայ դիրքապաների ուղությամբ արձակել է ավելի քան 1300 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը շարունակում են լիակատար վերահսկողություն պահպանել առաջնագծում և վստահորեն իրականացնել մարտական հերթապահություն։ Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը հանդիպել է Microsoft ընկերության կենտրոնական և արևելյան Եվրոպայի պետական հատվածի աշխատանքների ղեկավարների, ընկերության հայաստանյան գրասենյակի տնօրենի և այլ բարձրաստիճան ներկայացուցիչների հետ։ Զրուցակիցները քննարկել են Microsoft ընկերության կողմից ներկայացված կառավարության անվտանգության ծրագրի շրջանակներում տարվող աշխատանքների շարունակականության, զինված ուժերում առաջիկա նախագծերի նոժանդակող հարցեր։ Հանդիպման արդյունքում պայմանավորվածություն է ձեռք բերվել հետագա համագործակցության ընդլայնման և զարգացման վերաբերյալ։
Թուրքիայի լրագրողների միությունն ուղերձ է հրապարակել Պոլսահայ լրագրող և մտավորական Ստամբուլի ակոս հայկական թերթի հիմնադիր ու նախկին խմբագիր Հրանտ Դինքի Մավան 12-րդ տարելիցի կապակցությամբ։ Ինչպես գրում է Ստամբուլի հայկական պարբերականներից հայ թերթը, միության նախագահ Թուրգայ Օլջայթոնն ուղերձում ընդգծել է, որ Դինքին սպանած ու նրանց այդ քայլին դրդած անձանց բացահայտելն ու պատասխանատվության ենթարկելը պետք է լինի թուրքական արդարադատության առաջնային պարտքը։ Սիրով և կարոտով ենք հիշում Հրանտ Դինքին, որը 12 տարի առաջ մեզնից հեռացավ այդ դավաճան հարձակման հետևանքով։ Թուրքիայում հայ և թուրք ժողովուրդների միասնականության ու բարեկամության զարգացման համար երկար տարիներ ջանքեր գործադրած Հրանտ Դինքը ժողովրդավարական արժեքների հանդեպ ունեցած իր հավատով ու աշխատանքներով հասարակության մեջ ինքնին միարժեք էր։ Ճիշտն ասած, շատ հետաքրքիր է Հրանտ Դինքին ատելության խոսքի միջոցով թիրախ դարձրածները գոնե չնչին խղճի խայտ զգում են, թե ոչ, գրել է Օլջայթոնն իր ուղերձում։ Թուրքիայի լրագրողների միության նախագահն ընդգծել է, որ Դինքի սպանության պատասխանատուներին գտնելու և արդարությունը վերականգնելու ջանքերով թուրքական դատարանն առայժմ կարծես աչքի չի ընկնում։ Բաքվի հայերի ջարդերից 30 տարի անց շարունակում ենք նորանոր փաստերի հայտ բերել։ Այսօր մամուլի ասուլիսի ժամանակ ասել է քաղաքագետ Հրանտ Մելիք Շահնազարյանը։ Լարիսա Ալավերդյանն էլ նշել է, որ մենք մինչ օրս քաղում ենք Հայաստանի Հանրապետության առաջին նախագահի հայտարարության դառը պատուգները։ Մի կողմից մեկ շաբաթ շարունակ Բաքվի հայերի, որոնք որ մնացել էին տեղ հազիվ մի 30,000-ի մոտ մարդ է մնացել, որովհետև դեռ մի մասն էլ հավատալով Վեզիրովին 89 թվականին վերադարձան, որովհետև ամենամեծ տեղահանումը բաքվեցիների տեղի ունեցել 88 թվականի աշնանը, ուշ աշնանը, նոյեմբերին։ Եվ մենք չպետք է մոռանանք, որ Բաքուն միայն 88-ից 90 թվականը դարավ զոհ 3 ցեղասպանական գործողությունների, 88-ի աշուն, 89-ի ամար և 90 թվականի ձմեր։ Այսինքն ես կցանկանայի, որ մենք հասկանայինք, որ մենք նախ և առաջ ստացել ենք ավելի քան 250,000 Բաքվից փախստականներ արդեն երկրաշարժի նախորեին, ուղղակի նոյեմբերի վերջի օրերին, 88 թվականի և դեկտեմբերի առաջի օրերին։ Բաքվի ջարդերը, ինչպես գիտեք, տարիներ շարունակ դրա մասին բավական շատ հետազոտություններ և նյութեր են ներկայացվել, ըստ էության դարձան գագաթնակետը ադրբեջանական կողմի հայերին Ադրբեջանի Հանրապետության տարածքում ոչնչացնելու, այնտեղից դուրս մղելու համար։ 88 թվականին սկսած Սումգայիթյան ջարդերի շարունակությունն էր Բաքվի հայկական ջարդերը, ինչպես արդեն ասացի, ավելի քան 400 զոհեր, բայց ցավոք սրտի իրողությունները այդ օրերի այնպիսին էին, որ ամեն ինչ չէր, որ հնարավոր էր վերահսկել, հնարավոր չէր անգամ ամբողջական տեղեկատվություն ստանալ մեր հայրենակիցների, մի շարք հայրենակիցների ճակատագրերի մասին, և պատկերացրեք, ողբերգության մասշտաբները այնպիսին էին, որ մոտավորապես 30 տարի անց մենք շարունակում ենք նորանոր փաստեր հայտ բերել, նոր վկայություններ, որոնք ըստ էության բացի ջարդերի զուտ ողբերգական բնույթը նկարագրելուց և ավելի շատ տեղեկատվություն մեզ այդ մասին մատուցելուց բացի, ըստ էության նաև բացահայտում են Ադրբեջանի իշխանությունների այն ժամանակվա պատասխանատուների և այսօրվա իշխանությունների քաղաքականության շարունակականությունը, հայատյաց քաղաքականության շարունակականությունը։ Մեքսիկայի Իդալգո նահանգում խողովակաշարի պայթյունի հետևանքով 21 զոհ 71 վիրավոր կա։ Պայթյունը տեղի է ունեցել, երբ ավելի քան 350 տեղացիներ հավաքվել են տարաներով վառելիք կողանալու։ Բնակիչները տարհանվել են, տարածքն արգելափակվել է, ժամանել է շտապօգնության 4 ուղաթիռ։ Տարվա սկզբից Մեքսիկայի նոր իշխանությունները պայքարում են վառելիքի ապօրինի յուրացման դեմ։ Կառավարությունը դադարեցրել էր մի քանի խողովակաշարերով բենզինի տեղափոխումը, որպեսզի խուսափեր դրա ապօրինի յուրացումից, և սկսել էր վառելիքը ցիստերներով մատակարարել։ Գազայի հատվածում իսրայելական ուժերի կրակից 14 մարդ է վիրավորվել, այդ թվում 2 բժիշկ և 2 լրագրող։ Ցուցարարները կրակ են բացել, իսկ իրավապահներն արցունքաբեր գազ են կիրառել։ 2018 թվականից սկսված ավանդական դարձած բախումների ժամանակ 168 պաղեստինցի սպանվել է, մոտ 17,000 մարդ էլ վիրավորվել։
Իսպանիայի Սարագոսա քաղաքի կենտրոնում հազարավոր մարդիկ են հավաքվել գենդերային բռնության դեմ բողոքելու համար։ Ցուցարարները փողոց են դուրս եկել վերջին դեպքերով պայմանավորված, երբ տղամարդը ծեծելով սպանել էր կնոջը։ Այս դեպքը Իսպանիայում զանգվածային ցույցերի պատճառ է դարձել, որի հիմնական մասնակիցները կանայք են։ Մարիա Ռաքելյան, Կարեն Թադևոսյան, այսօր։ Տասնինը օրնիջական ծովում մնալուց հետո ներգաղթյալներին ավերին թույլ տվեցին մուտք գործել Մալթայի նավահանգիստ։ Նախկինում Մալթան և մի շարք այլ եվրոպական երկրներ արգելում էին այս նավերի մուտքը։ Amnesty International կազմակերպությունը քննադատել է եվրոպական երկրների այդ որոշումը։ Վերջիններս դադարեցրել են փրկարարական ծառայություններ իրականացնել ծովում, մասնավորապես Իտալիան, այն հարավային Եվրոպայի մի շարք այլ երկրների հետ, թույլ չեր տվել ներգաղթյալներին փոխադրող նավի մուտքը երկրի նավահանգիստ։ There is no mechanism. Չկա որևէ մեխանիզմ, որով եվրոպական կառավարությունները կիսեն պատասխանատվություն ներգաղթյալներին ընդունելու հարցում։ Այս շաբաթ Իսպանիան ևս արգելել էր Proactive Open Arms հասարակական կազմակերպության փրկարար նավին դուրս գալ նավահանգստից, քայլ, որ ողջունել էր Իտալիան։ Եթե Եվրամիությունը խոսքից անցնի գործի, Եվրոպան կփրկվի, սակայն, ինչպես վարչապետն է ասել, եթե գործողությունները չհաջորդեն խոսքերին, Եվրոպան կկործանվի։ Ըստ Եվրամիության տվյալների, ներգաղթյալների հոսքը Եվրոպան նվազել է 92% 2015 թվականի համեմատ։ Amnesty International-ը քննադատում է եվրոպական մի շարք կառավարությունների պոպուլիստական մոտեցումները ներգաղթի խնդրի վերաբերյալ։ And rather than challenge իրական տվյալների վրա հիմնված լուծումների փոխարեն շատ կառավարություններ առաջնորդվում են սխալ տեղեկատվությամբ, որը թյուր մտնոլորտ է ձևավորում իրենց ընտրողների շրջանում։ Մալթայի իշխանությունները տեղեկացրել են, որ եվրոպական 7 երկրներ համաձայնվել են ընդունել 300 ներգաղթյալների, սակայն մի շարք եվրոպական երկրների ներգաղթի դեմ քաղաքականության որդեգրումը խոչընդոտում է Բրյուսելի կողմից ներգաղթյալների հարցում միասնական եվրոպական մոտեցման մշակմանը։ Հայաստանի նախագահի պաշտոնական այցն Արաբական Միացյալ Էմիրություններ ավարտվել է Արաբական Միացյալ Էմիրությունների հիմնադիր նախագահ Շեյխ Զադեի անվան մեծ մսկիթ այցելությամբ։ Հայաստանի նախագահը մսկիթում գտնվող դամբարանում հարգանքի տուրք է մատուցել Շեյխ Զայեդ բին Սուլթան ալ-Նահյանի հիշատակին։ Նախագահը գրառում է կատարել պատվավոր հյուրերի գրքում և նվիրել ցուցակ Մատենադարանի ձեռագիր Ղուրանների գիրքը։ Մամիկոն Վարդերեսյանը մեզ ուղեկցում է դեպի այն արվեստանոցը, որը ստեղծել են ինքն ու եղբայրը։ Այն միայն Մամիկոնի ձեռամբ ստեղծված արվեստի տարբեր նմուշների հավաքատեղի չէ։ Արվեստանոցում բնակվում են նաև գունեղ ու բազմերանգ թութակներ։ Այստեղ թերչումների մեծամասնությունը ստեղ են, մնացածը մի քանի տեսակ ստեղ են, որտեղ ավելի փոքր տեսակներն են։ Նկարները ամեն ինչը, որը տեսնին քնի։ Առաջին իսկ վարկյաններից պարզ է, արվեստանոցում կենթանի շունչ կա։ Թութակների տեսականին բազմազան է։ Յուրաքանչյուրն առանձնանում է իրեն հատուկ բնավորությամբ։ Մամիկոնի խոսքով տեսակներ էլ կան, որ Գյումրիում միայն ինքն ունի։ Ավստրալիայի թերթումների տեսակներ ունի, Նոր Զելանդիայի կան, մեկը Աֆրիկայի, այս փոքրները, որը տեսնիք էս աչքի բոլորը սպիտակ են, անբաժան տեսակներ են, մեկ էստեղ բիրուրա տեսակն է։ Քաների մեջն են։ Իրանք Աֆրիկայից, ճնաշարը Ավստրալիան։ Դեր մանկուց կենթանիների նկատմամբ հյուրովի մոտեցում է ցուցաբերել։ Այժմ էլ թռչուններին լավ է հասկանում։ Թութակները վաճառում կամ փոխանակում է միայն այն դեպքում, երբ նրանց սնունդ է անհրաժեշտ։ Ամեն տեսակ, թռչունի տեսակները, թութակները, ոչ թութակները ունեն իրանք խնամքի ձևը, իրանք առանձնահատկությունը, կերի տեսակները, իրանց խոնավությունը, դերմությունը, որը բազմազան են։ Մեկը լողնակ շատ սիրե, մեկը չի սիրե, կամ կերը ծակերի շրջանում, ծակալու շրջանում, ինչ-որ կերի ձևը փոխում է նախքան ծակի շրջանը։ Այս տարբեր նրբություններ կա, որը ուսումնասիրելով կամ քիչ-քիչ այստեղի միակ բնակիչները թութակները չեն, նրանց կողքին ապրում են շները։ Հրինան ու Լիզան, Լարիկա, Հրինա Արիլը,
Ինչպես իրա խաղալի կտա, ահա, դնատու քեզ խաղա։ Հետո հայրական կողմից կենթանիների նկատմամբ սեր, մայրական կողմից նկարչական արվեստ։ Արվեստանոցում ամեն օր ծնվում ու գունավորվում են Մամիկոնի կտավները։ Թութակների ամենատարբեր գույները կտավների վրա ևս արտահայտվում են։ Նկարչությունը Մամիկոնի ոչ թե նախասիրությունն, այլ մասնագիտությունն է։ Թերթումները ինքը իրանցով շատ գույնեցկուն են, որ շատ գրավիչ են, բնության մեջ ինքը կատարյալ են, ամեն մի թերթում իր ձևով, գույնով, համաչափությունը կատարյալ։ Իջակ այդ ամենից բխելով արդեն դու նկարչության մեջ ինչ-որ գուզես մոտենաս իրանց։ Արվեստը Մամիկոնի համար ինքնարտահայտման լավագույն տարբերակն է։ Գունավոր ապսեներ, զարդանախշերով կախազարդեր։ Ձեռագործ այս աշխատանքները արվեստանոցի ամեն անկյունում կարելի է գտնել։ Կարծում եմ, յուրաքանչյուրը պիտի զբաղվի այն գործով, որն իրեն հոգեհարազատ է։ Կարելի ամեն մարդ, չգիտեմ, երևի իր սիրած գործով զբաղվի, իր ամենակատարյալ վիճակի կերնու, դրանով ավելի շատ գումար կաշխատի, համ իր հոգին հանգիստ կերնի, համ իր սիրած գործը կերնի։ Նախասիրությունն ու մասնագիտությունը Մամիկոնի համար անփոխարինելի են։ Արվեստանոցն ընդլայնելու, կրկին սեպական ջանքերով թութակների վանդակներ պատրաստելու ծրագրեր ևս ունի, սակայն որևէ մեկը թողնել կամ փոխարինել Մամիկոնը չի պատրաստվում։ Տիգրան Ուհի Կուրղինյան, Խան Հովանիսյան, այսօր։